Բարևձեզ, իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալվել է ռեժիսոր, դրամատուրգ, դասախոս Լիաննա Անթարանյանը։ Շնորհակալություն մեր հյուրավերը չմերժելու համար։ Երկին այսօր գտնվում է շատ տխուր իրավիճակում, երբ հայը դուրս է եկել հայի դեմ։ Ինչպես եք վերաբերվում այս հանրահավաքներին և ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, երբ արվեստագետը որևէ խոսք է ասում, ասում են, որքան են վճարել, ձեզ որքան են վճարել։ Ինձ վճարել են այնքանով, որ ես գործունեությունը թատերական, քանի որ այսօր չի ծավալվում, ու արդեն սկսվել է ծավալվել, բայց մինչ այս 11 ամիսները ես հացի խնդիր ունենալով հանդերձ, վերջին 3 ամիսը Yandex տաքսի եմ վարում։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր որ մտածում են այնպես, թե արվեստագետը մտավորական, ազգի ցավով տառապող մարդը կարող է վճարվել, որովհետև ամեն մարդ իր արժինով է չափում։ Մենք դրանից ուժեղանում ենք։ Եթե ձեր այդ խոսքերը չլինեին Facebook-յան էջերում, ապա ես անշուշտ քար կգրծեի, բայց չէի գնա այն քայլին, որը որ ինձ համար էլ այդքան հեշտ չէր, մեկ ամիս շարունակ ես ինձ տրամադրել եմ, որպեսզի դուրս գամ, վարորդություն անեմ, շնորհակալ եմ, որ մեզ արվեստագետներիս հասցրիք այդ աստիճանի։ Առհասարակ 2 տարի առաջ, երբ իշխանափոխություն եղավ, եղան շատ խոստումներ, ոչ մի փոփոխություն չեղավ այդ դաշտում, որ հասել է այն օրվան, որ դրամատուրգը Yandex տաքսի է վարում։ Նայեք, 18 թվական, երբ որ մեր մեծն փրկիչը ամպագորգոր քայլում էր, ամպագորգոր քայլեր էր կատարում և Գյումրիից գալիս էր դեպի Երևան, ես միայն այդ ճղճղոցից, այդ գրմռոցից, այդ հիստերիայից, այդ անմակարդակ կոչերից, ես հասկանում եմ, որ ոչ մի լավ բան չի ստացվում։ Պատերազմական օրեր, չնայած երևի թե դրան էլ կանդրադառնանք, և մյուս ամեն փուլում 3 տարի շարունակ, ամեն րոպե, ամեն անգամ, երբ այդ մարդը իր ատամնաշարը բացել է, ես հասկացել եմ, որ ոչ մի լավ բան, ոչ մի լավ տեղ չի տանելու, լավ, միթե ես այդքան խելացի էի, թե այդքան ապուշ եմ, որ ոչինչ չեմ հասկանում։ 18 թվականին, երբ որ եկավ իշխանության ոմն փրկիչը, ոմանց փրկիչը, և սկսվեցին հետապնդումները մշակույթի նկատմամբ, Սփյուռքի նախարարության փակման, և այլ և այլ, ինչի արվեստագետները դուրս չէին գալիս, ինչի չէին խոսում, մի քանիսը խոսեցին, որոնք մոլիկ ուիր էին, ես այդպես կասեմ, այլ բառ չեմ ուզում ասել վիրավորական, որովհետև եթերում ենք, և ասացին, որ ինչ ա եղել, որ, և շարունակեցին բավականին երկար ժամանակ այդպես կարծել, լավ, ես չեմ հասկանում, միթե մտավորականը կարող էր լինել այդքան կույր, կամ այդքան կարճամիտ, ես ինքս էլ հարց եմ տալիս, օր ու գիշեր չեմ հասկանում, լավ, միթե կարելի էր այսքան հանդուրժել ու լռել և հասցնել երկիրը այն կատաստրոֆիկ վիճակին, որ այսօր մարտի 1-ի օրով մենք ահդուղով սպասում ենք, ինչ է սպասվում մեր ժողովրդին, ես ապշում եմ։ Մտավորականներից մեկին ես այդպիսի հարց եմ տվել, թատերական գործիչ է, ասում է, մենք ոչ թե գնացինք Նիկոլ Փաշինյանի հետևից, մենք գնացինք գաղափարի հետևից Նիկոլ Փաշինյանի։ Իսկ որն էր գաղափարը, եթե կարդանք հայկական ժամանակ թերթը, եթե կարդանք երկրի հակառակ կողմը։ Որն էր գաղափարը, Հայաստանի թրքացում, մտավորական դու դրա հետևից էիր գնում, հա՞, դու գնում էիր մի մարդու հետևից, ով որ դու երբևէ մտավորական, դու երբևէ թերթ չէիր բացել, դու չէիր տեսել 5-րդ էջում հատուկ Թուրքիայի համար ինչպիսի գեղեցիկ խոսքերով խմբագրված հոդվածներ էին լինում, դու գնացիր դրա հետևից։ Ես մի ավելին կասեմ, մտավորականներից շատ շատերը
որոնք այդպես դուրս եկան, կոչումներ էին հետ տալիս, չգիտեմ, օյ, ես ամաչել եմ, իրենց փոխարեն ամաչել եմ, լավ, ինչ տերը տեր պակաս, թողնենք ամեն ինչ մի կողմ, այն ամեն մարդ իր համար պիտի պատասխանը տա, այն որ դուրս էի գալիս, ասում էիք, օյ, վատ էր ես, ինչները տեր պակաս, հարգանքները տեղը, ամեն տեղ հարգված, ամեն տեղ պատիվները բարձր, ինչ ուզեցել եք, լավ առում, ով մտավորականված բան չի ուզենա, ասենք, չգիտեմ, ներկայացումներ, համերգներ, միջոցառումներ, ինչ ուզեցել են արել են, այս մարդիկ, իմ կռիվ այսօր մտավորականի հետ է. Գիտեք ինչներ հետաքրքիր, Ռիտա Սարգսյանը սարիպես կանգնած էր մտավորականների թիկունքում, մշակույթի գործիչների թիկունքում. Եվ դուրս եկան այո, իմիջայելուց լավ հիշեցրիք դուք այդ պատմությունը, երբ ին Ռիտային այդպես մշակույթի որոշ մարդիկ, որ ես գետին եմ մտա այդ պահին, որ նրանք ոնց կարող էին իրենց թույլ տալ, ես հենց իրավունք թերթի լրագրողներից մի հարգարժան խելացի լրագրողի զանգը հարեցի և ասացի, դիկտաֆոնը պատրաստիր, հիմա ես խոսում եմ, վկան կա, ինքը կհաստատի, և ես հեղեղուն արցունքներով ասում եմ, կանգ առեք, ես ինչ եք անում դուք մտավորականներին, դուք ոնց եք ձեզ թույլ տալիս, դուք մտածում եք այն երեխաների մասին, ովքեր երեք շաբաթը մեկ հիվանդանոցում պիտի բուժում ստանան, դուք նրանց կյանքի մասին մտածում եք, դուք մտածում եք, թե դուք ինչեր եք ունեցել, ինչերի եք հասել, և այսօր ոնց եք դուք կարողանում այդ ամեն ամբողջ թերթը շրջել, և այլ և այլ, մի խոսքով ես ամոթի զգացումի այդ պորտքում արցունքներով սկսեցի խոսել, և մի 20 րոպե խոսելուց հետո իմ հարգարժան լրագրողուհին ասաց, Տիկին Լիանա, ես ձեզ չզայնագրեցի, ձայնագրիչը թողել եմ բանում, տաղավարում, ասաց ինչու, ասաց դուք ենքան հարգված եք, դուք ենքան սիրված եք, ես չեմ ուզենա, որ այդ տպագրությունից հետո ձեզ հում-հում կուտեն, փողոցում ժողովուրդն ասաց զգազազած, այդպես ասաց ժողովուրդը զգազազած, ձեզ փողոցում հում-հում կուտի, ես էլ ըստ երևույթին մտածեցի, բան ինձ հոգեբանս էլ ասաց, ասաց ձայն չհանես, միևնույնն է, դու ոչինչ չես փոխի, իմ աղջիկն էլ ա գնացել վերջին օրերին, ի զարմանս ինձ, որ ինքը խելացի անձնավորություն, ինքը դուրսում ապրած, ինքը հայրենասեր այդ աստիճան, ադաբրա դաբրա նիժզի, ինչեր ներ պակաս, ես այդպես էլ չհասկացա այդ մարդկանց, ինչներ, Սերժ Ազատիչը չլինի Ադորի, ով ուզում է լինել, և այսօր… Բայց որքանով էր խանգարում Սերժ Ազատիչի իրենց գործունեությանը… Սա արդեն մտավորականի առումով չասացի, ամբողջ ժողովրդի առումով եմ ես ասում, բայց ամեն դեպքում սա այս իշխանազավթումը միմիայն նախանձի արդյունք էր, միմիայն նախանձի, 18 թվականը նախանձի արդյունք էր, երևի ձեր հարցերը հետո արդեն ավելի կբացահայտենք, մեր ժողովրդի խնդիրը նախանձ դավաճանությունը… Դիմացինը ավելի լավ չապրի, քան… Չէ, ոչ թե դիմացինը ավելի… Նայեք, այսօր դուրսում գիտեք ովքեր են, այսպես ասաց, ատամները, սրած, իրիկուն ասում է, սպասեք, վաղը տեսեք, մենք ձեզ ինչ ենք անելու, ես պավիլոններում այդ բանվրանների տակ եմ քնում, իմ բողոքի… Ես ձայնն եմ բարձրացնում, մի գուցե ոչինչ չեմ անում, այս ինչ-որ չգիտեմ, ինչ-որ ձեռքիցս ոչինչ չի գալիս, բայց ես իմ խղճի առաջ եմ հանգիստ, որ ես իմ խոսքը, իմ քայլերով, որը որ ինքը պետք է լինի և ոգևորիչ, ինքը պիտի լինի օրինակ ծառայող, այսօր գիտեք ովքեր են, այսպես ասած, քայլում այդ մարդու հետևից, ովքեր որ կյանքում սեփական կատու չեն ունեցել, չունեն, չունեն, փորձը ցույցվեց, որ ես 3 տարվա մեջ էլ չունեցան, մի կրծած կորեկ չունեցան, բաց են թող իրենց ծառնանները և կհամոզեն, այն ժամանակ գոնելի մի բան եղել է, բայց այս քանից հետո մեջքները, դա էլ մակարդակի խնդիր է, այնքան ցածր են մակարդակները, որ մեջքները գետնով էլ չեն տալիս, և մի ուրիշ կարևոր բան, չեն ունեցել, չունեն, չեն էլ ունենա, ջահանդամ, թող ուրիշներն էլ չունենան, այսօր այդ
Այդ տեսակ մարդիկ են դուրս եկել, այսօր այդ տեսակ մարդիկ են կործանում Հայաստանը եւ մտավորականները չնայած արդեն հասկացել են, իմի են եկել, դուրս են եկել, իրենց խոսքն են ասում, բայց չեն կարողանում առաջ ներառնակը, չեն կարողանում։ Բախման են տանում, ակնհայտ գնում է Բախման։ Հոկտեմբերի 8-ին էր թե 7-ին էր, երբ որ պարոն Ծառուկյանը այդպես ազգային կոչեր էր, աչքերը փորձեց մարդը բացել ժողովրդին, եւ այս տեսակ մարդիկ էլի այս նույն այսօրվա նմանելի ագրեսիվ տրամադրված էին, վայ Աստված ջան, ասում է, մենք ամբողջ աշխարհով հայտարակ կլինենք, եթե հայ-հային դեմ դուրս գա։ Վայ Երանի, Երանի այդ հոկտեմբերի 7-ին ինչ որ մի բան, ինչ որ մի հրաշք։ Սեպտեմբերի 27-ին տեղ ունեցավ, սկսվեց պատերազմը։ Անկեղծ պիտի ասեմ, ես մի պահ ուրախացա, գիտեք ինչու, որովհետև ես սովոր էի, որ մի 4 օրվա մեջ կանխվում է պատերազմները, ինչպես նախկինում արվել էր, որովհետև ես սովոր էի, որ ամբողջ աշխարհը պիտի կանգնի ու հային պաշտպանի, ես դրան էի նախկինում, ես դրան դա եմ նախկին օրինակները այդպեսին են, այդպեսին են եղել, եւ ես մտածեցի, որ այս պատերազմի սկզբով վերջապես հանրությունը ամբողջ աշխարհի մակարդակով դուրս կգա, կքննադատի, կկասեցվի պատերազմը, եւ այս, քանի որ հայերն էլ մեղ պահին գիտեն իրար միանալ, այսպես կուր կան, փաստորեն փորձ ցույց տվեց, որ այս անգամ դա էլ չի ճիշտ։ Այդ ընթացքում էլ դավաճաններ փորձեցին գտնել։ Փորձ ցույց տվեց, որ այս ընթացքում այդ միած այնքան են խորապես մեզ իրարից տարանջատել, Նունե ջան, որ այլ ընտրանք չկա, պետք է ռուսը հասկանա, կամ ինքը կանգնում է մեր կողքը եւ փրկում է մեզ թրքացումից, կամ մենք գնում ենք դեպի թրքացում։ Դուք ասում եք պետք է ռուսը հասկանա, իսկ որքանով մենք հարգեցինք ռուսին այս 2.5 տարին։ Բնականաբար մի այսքան չհարգվեց, բայց դա ժողովուրդը չէր, դա ազգը չէր, դա այն դիտավորյալ, կոդավորված, ով ասել, որ այսօրվա իշխանությունը, կառավարությունը, լսում ենք, որ ասում են խելք չունի, դիտավոր, ինքը չես հասկանում, հիմար այն չա, ոչ, ինքը շատ խելացի, շատ մտածված, ամեն մի բառը կոդավորված, ձեզ ցում այսօրվա, այնօրվա Իսկանդերի հետ կապած պատմությունը դիտավորություն չէ։ Դիտավորություն էր, նա գիտեր, որ գալու ենք մենք սրան, այ այսօրվան մարտի մեկ մոտենում էր, եւ որպեսզի ռուսը չթաթախվի, չաջակցի, նա նման հայտարություն արեց, որ ռուս ժողովրդին էլի հեռու պահի, բայց ինչու եմ ասում թող ռուս ժողովուրդը հասկանա, Միչայլոս պատերազմի օրերին ես եւ իմ աղջիկը մենք ռուսական կայք էջերում կռիվ էինք տալիս, եւ ոչ մի հայ չկար, որ լավ խոսի, ավելին ասեմ, ովքեր էլ որ կային ռուսաստանաբնակ, հակառակ էին խոսում Ռուսաստանին, հակառակ էին խոսում Ռուսաստանին, անամոթներ, դուք ապրելով Ռուսաստանում, ուտելով նրա հացը, աշխատելով նրա երկրում, շնչելով նրա օդը, ձեզ լավ եք զգում, իսկ այստեղ էլ հայ չա, ժողովուրդը ջահանամ ինչ էլ լինի, թող լինի։ Ազնվությամբ եմ ասում, ինչ լավ էր, որ ես այստեղ հայտնվեցի ձեր տաղավարում, ես այս ասելիքը պիտի ասեմ, որովհետև ձեր լսարանը գիտեմ, որ շատ մեծ, այսպես ասած, հետևորդ ունի, եւ ռուսաստանաբնակները, ես իմ կռիվը նրանց հետ ասում, լսեք, դուք տաք հուկտեղը գտել եք ու այդտեղից ինչ որ հրահանգներ եք կատարում, եւ այն էլ մեղադրելով Միչայլոց, նույնիսկ մի անգամ մենք խոսում ենք, նման մարդկանց այ անունները պիտի տրվի, որ ասվի, որ ռուս ժողովուրդն է, այս էս մարդիկ հայ լինելով հանդերձ ձեր մասին էս կարծիքն ունեն, մի հատ էլ դեպորտ արեք, թող գա մեր կուրստը ապրեն, տեսնենք ոնց են մեզ էլ խելք ցույց տալիս, այնքան բան կասելու, որ մեկն ասես չգիտեմ։
Errato-ի մասին ինչպես եք վերաբերվում Errato ջոկատի մասին։ Դա խանդարագություններ, դա ազգի, նայեք, երբ որ ուրեմն 12-13 տարի առաջ ես վերադարձա, ես Մոսկվայա բնակեի եւ վերադարձա, այս ժամանակ ես հաղորդավարական աստանկինոյում էի սովորել, այստեղ էի սովորել եւ հաղորդավար էի ուզում դառնալ եւ փորձում էի այդ ասենք հաղորդումների գնում մասնակցում եւ այլ եւ այլ ընդհանրակումներին։ Ես միշտ կանոնում ասում էի, որ պետք է մենք, քանի որ փոքր պետություն ենք, մենք պետք է ունենանք կանացի գումարտակներ։ Դուք պիտի տեսնեիք մեր զինվորականները գլխներից բռնում, ասում են, ի՞նչ եք ասում, ո՞նց հայքինը ջոկատ գնալ, այն բուժքույրը, բան հասկացանք, դուք մեզ որակազրկում, պատվազրկում եք, հայքինը պիտի երեխա հերցնի, գնացեք ծնենք, զարը, տղաներ, արու զավակներ ծնեք ազգի համար, ծաղկենք, մեծանանք, շատանանք, հայքին ի՞նչ գործ ունի գումարտակներում։ Ազնվությամբ քանի անգամ ինձ այնպիսի կոպիտ, մի հատ ջահել տղայ է, արծիվներ, չգիտեմ ինչ, հանրապետական կուսակցության ՀԿ-ի ինքը, այդ ոնց ինձ այդպես ոչ թե վիրավորեց, այլ աչքերը պարզապես ճակ ատտրա, որ ոնց կարա հայկինը լինի այնտեղ։ Ես հիմա բառեր չեմ գտնում, ոնց կարող էր հայկինը այդ աստիճան մեզ խայտառակել, հայ կնոջը խայտառակել, չգիտեմ այն բուկետի պատմություն, որ մեկն ասես, չգիտեմ այդ բանը հայտնվեց, չէ, ամեն ինչ բացահայտվեց, ոնց էին ջիպերը ցեխոտել, ոնց է Սյունիքում այդ ամեն ինչ բունկերում, այդ ստուդիան ստեղծված, եւ իմիջայլոց նրանց մեջ թուրք աղջիկ էլ կար, ով որ լրատվա միջոցներն ահես թուրքերի, ոնց որ այսօր են եւ կլինեն բնականաբար թուրք լրագրողներ այսօր, եւ խոսակցություններ կա, որ այդպես հատուկ ջոկատայիններ են այստեղ, եւ ինչ եմ ուզում ասել, այդ կինը անգամ իր երեխեքին չի հարգում, այդ կնոջ երեխային դպրոցում այսօր վարկաբեկում են, երեխայի հոգ, իմիջայլոց այդ ամբողջ ընտանիքում միակ երեխեն է, որ նորմալ մարդ դառնալու, եւ դա միշտ սովորաբար ասում են ծնողների սխալների արդյունքում, այո, զավակներն են պատասխանը տալիս, նրանք ռուսերեն բար պիտի ասեմ կոնչնի են այն երեքը, այս երեխան փոքրի մասին է խոսքը, նախավերջինն է, փոքրն է, նե իմիջայլոց ես չասեմ ինչ որ, գիտեմ ես իմ վանգան եմ, բայց ինձ լիքը ինֆորմացիաներ է գալիս, ես լիքը բաներ եմ տեսնում ու պարզապես չեմ էլ խղճում, բայց այդ երեխան իրենց խիղճն ընտանիքի եւ նա շատ տարապելու է, նա է ասելու իր խոսքը տարիներ հետո, ծերունական կլինի, որ տարիքում կլինի, ընտանիքից միայն նա է մնալու ու ինքն է մեղանչելու, ես դա տեսնում եմ։ Հավատում եք բումերանգի օրենքին, երբ 2.5 տարի առաջ մերժում էին Սերժին, հիմա մերժում են Նիկոլին։ Նայեք, ոչ մի օր ես դուրս չեմ եկել այդ օրերին, ընդհակառակն ավելին ասեմ, ես այդ օրերին գնացի Իջևան քաղաք եւ երկու ներկայացում խաղացի, դե իմ գործառույթն այնպես է, որ ես գնում եւ մարդկանց հետ շփվում եմ, ինձ համար երկուսը մեկում էր, ես գնացել էի եւ կազմակերպչական աշխատանքներով եւ մարդկանցից հետաքրքրվում էի, լավ, ով է սա, սա հավատացեք, մի մարդ չկար, որ լավ բան ասի, եւ այս ամբողջ պատմությունները մոր հետ կապված, հոր հետ կապված, չգիտեմ, ամեն ինչ ես այնտեղ արդեն 3 տարի առաջ իմացել եմ, դա ինձ պետք է, որ ես պիտի պիես գրեի ու գրելու եմ ու գրվում է, բայց ես որ գնացի ու փորձում էի հասկանալ, թե ով այս մարդը, ես հասկացա, որ մեր ժողովուրդը իր խելացիությունից ավելի եմ որ ասում, մարդն իր խելքից կրակնանք, այդ վիճակի մեջ է, հիմա եկել եմ Երևան, գլխիցս բռնել եմ, լավ, ես ես ամեն ինչը ոնց տեղ հասցնեմ ժողովրդին, չգիտեմ ոնց հասցնեմ, ինչևէ, բումերանգի օրինակով, ուրեմն իմ աղջիկը վերջի 2 օրը, որ դուրս եկավ, մեր ընտանիքում այնպես է, որ մեր խնդիրները մեկս մեկի վրա չենք փաթաթում, ազատ ենք,
Երբ որ ինքը գնաց եւ եկավ տուն, ինձ ասաց. «Մամա, մենք իսկապես շատ հայ գնասեր ենք, ընտանիք ենք, դուրսում ապրելուց էլ հայկական դրոշը, գերբը, այսօր էլ իմ տանը եւ այլն, եւ իմ երջանկա հիշատակամուսինը միշտ ասում էր. «Այս աղջիկը ինքան հայ գնասեր է, դուք հասկանում եք իր հայրենասիրությունը նրան բերել է»։ Ես մոստան պրոբլեմ չեմ ունեցել, ես հայրենիքն ինձ կանչել եկել եմ։ Եվ աղջիկս այդ ոգով տգորված, ոգեշնչված եկավ, ասաց. «Մամա», ասաց, «դու այդ քան հայրենասեր, ասաց, դու ինչ ես անում տան»։ Ասի, «Բալես, երկու տարի հետո կնստենք, կխոսենք, որ պատին գրեմ մեր, ինչ ա տեղի ունենալու»։ Տեղի ա ունենալու ռեպրեսիա։ Ես չգիտեի, որ ճիշտ ասած արցախյան էս կապիտուլյացիան, էս հանգնվումը, սկուտեղի վրա նվերը ես չէի պատկերացնում։ Ավելի ճիշտ, իմ ուղիղ մի չէր տպավ, որ կարող է նման մարդ լինել, նման անհայրենիք մարդ լինել, նման անասնական մարդ լինել։ Իմ ամուսինը մեկ բառ կասեր մենակ. «Անասուն»։ Ես իմ աղջկան ասի, որ պատին գրեմ, որ լինելու է ռեպրեսիա, արի երկու տարի հետո խոսենք։ Եվ խնդրեմ, այսօր մարդկանց տանում, փակում են լրագրողներին, լրագրողը իրավունք չունի հարց տա, լրագրողն իր խոսքերը ցիտելու իրավունքը չունի։ Բայց ինքն էլ ժամանակին լրագրողը եղել, ինքը կաշառակեր լրագրողը եղել, բոլորին շանտաժի ենթարկած, եւ մի ուրիշ բան էլ պիտի ասեմ, եւ պարզվում է բոմժի նման որ ման էր գալիս, եւ պարզվում է դա ընդհանրապես ոչ թե նրանից հեղել, որ նա աղքատ լրագրող ա եղել, այլ նա անհակ, աչկածակ, շանտաժիստ, անճաշակության գերաստիճանի լրագրող ա եղել, փաստորեն նրա գրպանները այնքան փողամտ է, որը ձեր պար, գիտեք ոնց կարելի էր ապրել, Ծառուկյանի նվիրած նիվայով կարելի էր չապրել, կարելի էր շատ լավ մեքենա էլ ունենալ եւ չաչկադրել ուրիշների մեքենան, մատնացույց չանել, ինքը ստեղծել էր իր համար արհեստականորեն մի հատ պավիլյոն, իդեպ ինչ շատ մտեր իմ մարդ ասել այդ երրորդ մասի տունը, ինչ շանտաժով են նրանք խլել մի կնոջ ձեռքից, շանտաժով։ Ինչպես այդքան էլ դա էական չի, նման դեպքեր շատ ա լինում, շանտաժով, որպեսզի չհրապարակեն, բնականաբար այդ կինը եղել էր ճանաչված ինչ որ մեկը, եւ որպեսզի ասել էին, մենք քեզ ոնց որ այսօր Սամվել ինչանա Բաբայանին ա շանտաժան, թաքուն բան չկա, թաքուն բան չկա, բոլորն էլ ասում են, որ ամուսիններով կրվել է, ինչ ամուսիններ, նրանք վաղուց ամուսիններ չեն, դա չեն էլ եղել, զակս չկա, ինչի մասին է խոսքը։ Լավ, այդ շատ չմանրանանք, ամուսնու որ ասել էր Սամվել Բաբայանին դնեի, ես նրա մասին նրա հետ ուտես, խմես բունկերում, եւ ասես ես նրա մասին այնպիսի մի կոմպրոմատ ունեմ, Սամո Բաբայան, խոսի, խոս էդ ի՞նչ կոմպրոմատի մասին ա։ Իս մարդիկ, չգիտեմ, ախր անամոթությունից ասեմ, ամոթը մեկի համար մի տեղից սկսում ա, մյուսում ավարտում, մեկի համար ավարտում ա այնտեղ, որտեղից մյուսի համար ասում, բայց այս մակարդակի անամոթությունից պարզապես չեմ պատկերում։ Անհետ կորած տերգերին էր, դերոթում կախված է այդ ամենը, այդ հարցը։ Իսկ դուք ձեզ թվում էր, որ պիտի այդ անհետ կորածները։ Իդեպ Ալիևը վերջերս հայտարարություն արեց, որ ինքը վերադարձրել է։ Ասում վերադարձրել, ինքը վերադարձրել է։ Ինչ իմանանք որտեղ ա պահում սա, ինչ իմանանք այդ մեր երեխեքը որտեղ են հիմա։ Ես Միջայլոց ազգային ժողովում դրա մասին խոսել եմ դեռևս, երբ որ սա դեռ չէր գնացել Մոսկվա, այս երբ էր, ամսի քանիսն էր, որ գնացին վերջնականապես երեքով նստեցին, սա դեռ չէր գնացել, եւ մատնացույց էր անում, դա պահում ա երեխեքին, այդ մեր անհետ կորածներին իրա համար պահում ա մատի փաթաթան, եւ անդադ դրանով ա շանտաժի ենթարկում, ընդդիմադիրների անունը գցում, որ այ նրանք են մեղավոր, որ ձեր երեխաները չեն գալիս, ու շատ դեպքերում զսպաշապիկը հագցրած ատամները սեղմած, ես իրավում, ես ազգային ժողովում ասի, մինչև սա չգնա մեր երեխեքի հարցը լուծող չի, խի մենակ անհետ կորածները,
Այն որ սառնարաններում սև պակետի մեջ մեր երեխեքը փաթեթավորված, այս 6 ամիսա massivi ճանապարհները խցանում, որտեղ ավտոները տանում իրանց երեխեքին, տանում ու չի վերջանում։ Խի մենակ անհետ կորածները ես չեմ ուզում, ինչ որ ես գիտեմ շատերի համար դա ցավալի թեմա է եւ ցավ կապրեն, բայց հաշվեք չեղած արդեն։ Այդ գեյների հարց ինչ երևի ամենաառողջներին եկող այդ գերիներից որ հետember-ը նորություն չեմ ասում, դրա մասին խոսվելը, ասել են որ ամենաառաջին հերթին իրենց տանում են անալիզի։ Ամենաառողջների ինչ իմանաս Եվրեստանում, Ջորուդստանում այն ասում է որ վիրահատություններ արվում։ Ինչի մնանք, ինչի հաշվին է, հենց մեր երեխեքի օրգանների հաշվին չի արդյոք։ Դոյս ես չեմ կարծում, որ նույնիսկ եկող իշխանությունը այս հարցի լուծումը կգտնի, որովհետև մենք հլա դեռ չգիտենք այդ երեխեքը Ադրբեջանում են, արդեն Եվրեստանում, Ջրուդստանում օրգաններ են տալիս իրենցից, այն որ ասում է անկախ, թե այստեղ ինչ-որ միտեղ բունկերում։ Նոյեմբերի 9-ին իշխանությունը բունկերում փակված, այսպես շպրտված էր, առանց իշխանության էր ժողովուրդը մնաց, էր շպրտված էր փողոցում, բանակ ուշացավ։ Ես տեսեք, այսօր գնում ենք մենք բանակի հետևից, այո, մենք բանակի կողքն ենք, եւ այսօր գիտեք ինչն էր ցավալին, ես ամբողջ գիշեր չեմ քնը, գրված է, ուր ենք ասել որ գրված է, դու հայկական բանակի կողմնակից ես թե թուրքի վնտրի, մեզ ընտրության են կանգնացրել հայկական բանակի կողքը թե թուրքի, հա, թե թուրքի, դա ամենա դա խայտառակություն է, սա խայտառակություն է։ Ես այն ժամանակ այդպես ցիտեցի, որ գեներալիտետս ինչ է կանում։ Իդեպ, իսկ ով ասաց, որ կոնկրետ ես իմացել եմ, որ Արտրունա ինչ հա, խափում է։ Ով չգիտեր։ 44 օր անմեջ ասում էին հաստելու ենք։ Ասեմ, 5-6 օր Արայիկը, այդ տականք դավաճանը, Արայիկն ու Արտրունը կռվել են, տոյս ինֆորմացիան էլ էր ճշտ գրիտ գնում, Արայիկն էլ էր ոգեշնչված, կարութաշերը վլվլան արդեն ձմերպապ էինք արդեն բերում Հայաստանին, դաժե ծափահարում ասում ենք նոր վարչապետ մեր, ես էլ բանը մեսենջերով գրում, հետո ասում եմ սենց Հարեկն, ես Հարեկ ասում, դուք չեք ես նո որ խաբի, ակազվեց մի թայֆայա, թայֆա բազար, ակազվեց արդեն իրանք իրեն հետ գիտեն ինչ են անելու։ 4-5 օր մինչ ռուսական ինքնաթիռը իջնելը, ինձ է զանգում են, դիկին Անթարայան, դուք կիմանաք, այդեղ ինձ ինֆորմացիա լիքը գալիս է վերևից, ես ասում եմ, ես վանգանչ եմ, բայց ես ահավոր իմ անալիտիկ զգայարանները զարգացրել եմ տարիներ, երկար տարիների արդյունքա դա, սա մի օրվա բան չի, իմ զգայաններով, իմ եւ քանի որ աշխատանք չկար ու ես անթատ հերոստացույցին գանված էի, այն ինֆորմացիան մի հատ այնտեղից լսում էի, գնում էր արդեն ամբողջ սխեման կազմում էր, վերջին հաշվով դրամատուրգիան էլ նման մի գործառույթի արդյունքա, որը որ միշտ եղել է անաչառ, ուրեմն ինտիկին Անթորանյան, իսկ ով այ չել կարողա Պուտինն այ կասում, լսեք երեխի ջան, թող թեկուս Պուտինի թաշկինակը, Օթելլոն, երբ որ Շեքսպիրը գրում էր Օթելլոն, ընդամենը մի թաշկինակի շուրջ տեսեք ինչ ստեղծեց, դավաճանական մի, ասում էի ամեն ինչ լավ ալնելու, եւ Արծունը այդ ժամանակ խանդավառված ասած, լավ լուրերի սպասեք շուտով, հաջորդ օրը երբ որ արդեն այստեղ եկել էին ինքնաթիռով իջել են եւ ասել են որ դու պիտի հրաժարվես, այդ հրաժարականի պահը հստակ ես պարզապես դա իմ ինֆորմացիան է, բայց ասել են, ասացին, հրատարակվեց դրա մասին, ասացին հայտարարի որ տերորիստներ են, չհայտարարվեց, ինչու, լավ այդ 3-4 օրը դեռ գիտենք որ հետո նկարեցին ապացույցներ, որ տեսեք, որ որտեղից եկած են, ահա բեկիչներ են, այդտեղ մեր լրագրողը
այն բասիրիացի տղան, մեր լրագրողը, նրանց զապիսները, բանձայնագրությունները, հեռախոսազանգերը, որ բացահայտեց, ինչու չէր ասվում, որ տերորիստներ են։ Չէ՞ որ ռուսը իրենցից ասում էր, որ պահին ասեք, տերորիստներ են, ես ձեր կողքն եմ, չասվեց այնքան ժամանակ, մինչև որ լավ տեղը տեղին հետեկան, հետեկը շուշիներ տվեցին, ռուսն էլ առանց իրանց թույլ տվության, սամալյոտները եկան ու կանգնեցին, իրանց համար սարքեցին Ստեփանակերտն ու Արցախը, պալիգոն, լավ արին, առանց իրանց թույլ տվության, առավոտ մանտրաշային, սա էլ Էրդողանը, Էրդողանը, այն տակակներ անուններ չեմ ուզում, զզվում եմ այդ անունները տալուց, թուրք, ազեր, ով ասել, թուրք ազգույություն ունի, եվրեներ են, ջհուդներ են նրանք, ջհուդ, պարզապես ջհուդները այդ տարածաշրջանում, խի ջհուդը հայի լավը երբ կուզենա, այսօրվա այս ամբողջ այն որ գնացել ածնացի ծերլակա բերտեկելա բանն են, ինչա մեր համալիր, հետո գնացել ածնացի ծերլակա բերտես, ամեն ինչը ծեսա, դեռ չէր եղել այս պատերազմը, ժողովուրդ ասում են պատերազմը սկսվում, նայեք այն երկչուհին, այն տականք սատանիստը, զգուշացում էր, կադր առ կադր, ցույց եմ տվել, եւ ավելին ասեմ, ես մեծ վախ ունեի, հետո նկարած էր ձեռքի վրա ավարտի օրը, դե Ձևից Ադինադինը, դա Ձևից Ադինադինը, դա նախ մեր ատոմակայանի հասցենա, Ձևից Ադինադինը, դա 9 նոյեմբերի 9-ը 11-րդ ամիսն է, Ձևից Ադինադինը դեռ զատո գիտենք ոչ այդ բանը ոնց է կոչվում, են ու չեպե բանն է էլի այդ ոնց է կոչվում, պրայշիստյան, այդ նե ոնց է հայերենով, ոբշեմ այդ Ձևից Ադինադինը դա գիտենք, արակ են որ օգնության այդ ծառայությունն է, մենք էլ ունենք, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, այս ամեն ինչը Ջհուդստանի ծրագիրներ, այս հա իդեպ ես որտեղից որտեղ, ուրեմն այդ օրերին այդ սատանիստի կլիպը ես կադրերը արեցի ու ցույց եմ տալ, ժողովուրդ սա էս անշանակում, սա այն անշանակում, դե հայերենը զգուշացում, բան էլ չասեմ, բացեցինք ես ու աղջիկս եվրեիների ծիսակատարության բանը, ցանկը տարվա սեպտեմբերի 26-ից պլյուս մինուս մի օրով էր, 26-27 էր, թե 27-28-ով սկսվում էր բանը, իրանց զոհաբերության ծեսը, և վերջանում էր նոյեմբերի 9-ից 10-ը, եթե դուք նկատեցիք, նույնիսկ բանում Ադրբեջանից, այդ ազերը բանում Կրեմլում ասած նոյեմբերի 9-ին 10-ին, 9-10, այդ այդ երկու ցիֆրայով են ասում, այսինքն սա լրիվ ծիսակատարության բան, գիտեք ինչ կարելի ասես, նույնիսկ սան մի քիչ մատերի արանքով էլ նայեն, բայց կակրաս հենց ամեն ինչ սկսում է հենց դեից, բայց խորհրդավոր բան կա, քանի որ նոյեմբերին Ադրբեջանի դրոշի օրն էր, քարվաճարի հանձնեցին այն օրը, երբ որ Մոնտեներ ազատագրել Մոնտենեգրոյան օրը, Նշտեհը պաշտպանել էր Սյունիքը, Նշտեհի հետ կապված այդ օրը համընկավ, այդքան համընկնումներ, ամեն ինչ, այս տականքի խոսքերը կոդավորված խոսքեր են, ոչ մի բառ հենց այնպես չի ասվում, բառ առ բառ, ես չեմ հասկանում, ԱԾՑ-ը չէ, ոնց է ԱԱԾ-ը, ինչ է, չեմ հասկանում, բայց լավ, ես այսքան ասեմ, կյանքի մարդ եմ, լավ, հասկացանք, շատ բան եմ տեսել այս կյանքում, չեմ էլ վախենում ոչ մեկից, էդ էլ ասեմ իմանակ, ընդհակառակ, մարդ արդեն հոգն էլ ապրելու, զզվում եմ ապրելու, իրը սենց կյանք եք մեզ համար ստեղծել, միանգամից ասեք մենք էլ գնանք, ինքնասպան ենք, Թուրքին բերեք, մենք կանանք խանայքս գիտենք ինչ կանենք, այն օրը մի բան էի կարդում, մի երեք չէ, որ բանի օրներ, Սունգայթի դեպքերի օրներ, ասում է աղջիկը, այդ կինը պատմում, ասում է գնացի հորս ասացի, որ տուն պիտի մտնեն, ասում ասի սպանե իրենց, ասում է չէ, ես քեզ չեմ կսպանեմ, եթե դուրը կբացեն, կջարդեն, կմտնեն, դու գիտես քո անելիքը, 5-րդ հարկից պիտի կցվեի, դուք մեզ Թուրքի ձեռն եք տալիս, ես այսօր ապշում եմ այն տղամարդկանց վրա, ովքեր պաշտպան
Լավ, կանակ էլի կհասկանամ, որովհետև այն 90-ականներին, որ խառնվեց, իրանք գնացին Թուրքիա, Թուրքին տեսան, ընդդեմ փող բերին նրանցից, ծախեցին իրանց, փողերը բերին իրանց ընտանիքներին պահեցին, նրանց այն ներքին, գիտեք, երբ որ կինը ամուսնուն չի սիրում, կա, չէ՞, կինը Մեդեան ինչ արեց ամուսնուն մստիճանելու համար իր երեխե կին անգամ սպանեց, լավ, ես էլ կարամ հասկանամ, որ կինը վրեժի ցասումից, ասի դե որ դե ձերը կասեք, այնտեղ մեր ասեք, որովհետև մենք 90-ականներին գնացին, կատանները սեղմած, ծախվեցին, բերինք, պահեցինք, դուք էստեղ լապեցիք գողացեք, կնոջը կարող եմ հասկանալ, բալավ այդ տղամարդիկ, դուք տղամարդիկ չեք, դուք չեք հասկանում, որ Թուրքը ձեր դուրը թակելու է, ձեր դա գլխավոր ժամանատարի խոսքը, լրիվի գլուխը կերավ, գիտեք, չէ, այն որ նկարահանեցին պաշտպանության նախարությունը, ասում են դուք գնում եք ձեր կանանց ննջարանը պաշտպանելու, դա տականք, Արցախը որտեղ, Հայաստանը որտեղ, դուք գիտեիք, հա, որ գալու ենք ստենք հասնելու, Ես ապշած եմ, եւ այսօր էլ կան տղամարդիկ, ովքեր որ պաշտպանում են այս տականքին, եւ գիտակցում են, չի կարա հայ այդքան խելք անխելք չի, որ չգիտակցի, որ Թուրքը մտնում է Հայաստան, դուք ուզում եք մեզ փրկացնել, ես ապշած եմ, դուք ո՞նց եք պատկերացնում հային Թուրքի հետ ապրելուց, 100 տարի մեկ նրանք մեզ մորթում են, բռնաբարում են, սպանում, դուք էդ եք ուզում մեզ համար, նենց էլ զորով մաքրվեցինք, իդեպ են բանելու, որ կանայք կան թոշակառու, 5000 դրամով ավելացել է թոշակառու, ամոթ չեք անում, դուք ստամոքսի բոլշևիկ եք, բայց գազի գտնեն են ավելացել, էլեկտրաէներգիա գտնեն են ավելացել, դրամասն իրանք չեն խոսում, 5000 դրամ ավելացրել, ապշրվա, ես ասեմ, նրանց այդքան թոշակառու կանանց այդքան չեմ բանում, ասեմ ինչու, որովհետև եթե դուք նկատեցիք, մեր սերունդ ես, մատաղ սերունդ, որտարակ մատաղարի, կանտականքներ, այս սերունդը մաքրվել էր, հայը դարել էր իսկական, իր տիպիկ հայը, սլացի, գեղեցիկ, սպիտակամոր, Հայ սպիտակամորդ է եղել, ժողովուրդ ջան, այսօր մի սպիտակամորդ տեսնում է, թե չէ հենց գիտեն ես ռուս եմ, ասում են արյան մեջ ուրիշ այլ, ոչ, չկա, հայը սա է, հայը ես եմ, այս երեխեքին տարան մատաղ արեցին, բանը այդ թոշակառուների մասին, նայեք 60-70 տարեկան, 100 տարի առաջ իրանց տատերը խապվել են, ով գնացել է, թրքացել է, ով էս գալու են ձեր երեխեքին թլփատ են, դուք հասկանում եք, գալու են մեզ թրքացնեն, ոնց որ Արևմտյան Հայաստանը արեցին ու մենք չունեցանք էլ Արևմտյան Հայաստան, դարձավ Թուրքիա, եւ յաները հանած Թուրքի ազգանունով, ու ցերն էլ հանած, մակունց, այդ թոշակառու կանայք, ես համոզված եմ, որ նրանց գեներում կոդով դեռ այն թուրքի արյունը կա, այս երեխեքի մեջ չկար, հիմա պիտի, դե գիտեք ինչ, մի 100 տարվա մեջ 3-4 սերունդափոխություն է գնում, այդ 10 տարեկաններ այդ մաքուրներն էին, այս թոշակառուներ այսօր թուրքի արյուն ունեցող մի 25%-ը դեռ ունեն, բայց հետ էլքի, որովհետև հայ արյունը կնոջ անունը, արյունը մաքուրա, նայեք մի բան պիտի ասեմ շատ կարևոր, երբ որ ես բանակատուն գրում էի, գիշերներն էի գրում, որովհետև ցերեկը գնում էի դասի եւ այլ եւ այլ, ընդ Արենի հետ մենք անթատ գործերով բան, մեկ էլ մի պահ կար, որ ես պիտի կուլմինացիայում իմ ասելիքը, ինչ ես ուզում ասես, Յանա, ուլմինացիան դու ինչ ես քո հանդիսատեսին ուզում ասա, ինչ մեսիջ ես ուղարկում, ուրեմն գլխիցս բռնած ասում, լավ, ես Շիրաշ չեմ, որ ասեմ դեպի Արարատ լեռ, ես էսը չեմ, ես այնը չեմ, ես էս քան խելոքը չեմ, ես սենցը չեմ, մեկ էլ ընգամի անդր Շիրիմյան տեղ, ոնց որ որ գերիզման են փորում է, մետր 20, ոչ թե 70-80 այդ գետնի վրա է կոչվում, ես գիտեմ խի եմ ասում, այն որ մետր 20 խորը թաղում են, այդպես իմ տեղ ընգա, մեկ էլ հիմա ես լավ չեմ հիշում, տոլի մի հոգի էր 7 գլխով,
Տոլի 7 գլուխ էին, բայց մի մարմին, то есть մի գաղափար էր ըստ երևույթին, 7 բան, 7 հոգի դևեր ինձ ասացին, խելոք մնա գլուխդ կուտենք։ Ու ես այդ պահին այն որ ասում եմ թաթաշ եք ասել լորեցու ու սթափվեցի։ Այսօր այդ Անդրշիրմյանը ըստ երևույթին հենց այդ բունկերներն էին, ասեմ որ կվերջացնեմ։ Եվ գիտեք ինչ եկավ ինձ մոտ դրանից հետո, ես իմ կուլմինացիայում ասում եմ, շատ չէ, Թուրքիայի մասին եմ ասում, ոչ թե Հայաստանի, բայց դե այստեղ էլ կան փաստորեն այդ թոշակառուների խոսքի վրա ասացի, շատ չէ, եւս 3 սեր ընդափոխություն եւ Թուրքիայում այլևս մաքուր թուրք չի մնալու, թանձր է հայ կնոջ արյունը, այսինքն կանայք այնքան խառնվել են, այնքան ինչ որ միտեղից մի քանի տոկոս հայ արյուն կանացի արյուն եղավ, եվրեիների մտելա չէ, դեմ մոտավորապես այդպես մաքրվելու է։ Եվ եկել էր, մաքրվել էր։ Եվ ես գիտեք այդ իմ խոսքով ինչ էի ուզում ասել։ Ուզում էի ասել, որ մենք չենք գնալու հողերի հետևից, մենք չենք գնալու կռվենք, ես չեմ կոչանում, որ մենք գնանք, չգիտեմ, Կարսի, Վանի ու բանի հետևից, միևնույնն է, այնտեղ տարիների ընթացքում ֆիլտրվելու է գենետիկան, գենետիկորեն այնտեղի հայերը, մաքուր հայերը կմնան եւ բնականաբար հային կմնա իր հայկական հողը։ Բայց նոր ծնված թուրքին արդեն ծնված օրվանից արդեն հայի նկատմամբ պատելություն են սերմանում այնտեղ, ի տարբերություն մեզ, որ նայք, սա էլ գիտեք ինչա, ինչի նման է, դուք ճիշտ եք ասում, նրանք դա անում են իրանք էլ չհասկանալով ինչին, որովհետև նայք ռեակցիաները պլյուսն ու մինուսը շատ դեպքերում իրար հետ լավ են, չէ, բայց որ երբ որ այդ ռեակցիաները տեղի ունենում, այդ պլյուսներն ու մինուսները բախումա տեղի ունենում, հիմա մեկ-մեկ իրենց մեջ արյունը այդպես չարությամբ երումա, ես այդ իմ վանակատուն էր պիեսի մեջ մի հատ ծպտյալ քրտի քուրդ հերոս ունեմ, դա սիմվոլիկայի վրա է, ես այս ձեր օրինակը հենց թեկուզ այդ պիեսի կերպարի միջոցով, երբ որ նա իմանում է, որ վանակատուից իմանում է, որ իր չեմ հիշում արդեն, մայրը հայրը թուր, չէ, հայրը թուրք է, մայրը հայ, ասում է ոնց, ուրեմն իմ երակներով երկու տեսակ արյուն է հոսում, դրա համար են հաճախ եռում, մեկը պարտանում եմ արևի ու լուսնի համար, մեկ էլ ծնկաչոք խաչքարի առաջ աղոթում եմ իմ մեղքերի և հարության համար, մոտավորապես, սա է, մեկ-մեկ նրանց մեջ արյունը գոռում է, երկու թշնամի արյունները նրանց մեջ գոռում են և այդպիսի ախմախություններ անում, ավելին ասեմ, ախր թուրքը այդքան մեզ ատելության քարոզի հետ, ինքը շատ ուզում որ մենք իրա հետ լավ լինենք, Էլի եմ թեկուզ օրինակս կբերեմ մեր այդ կռիվների ժամանակ, որ բանը լրատվական կռիվ էինք տալիս ռուսական, դինչ-դինչ ասում են, ախր այնքան վատն էլ չեն, իմիջայլուց իրանք ավելի լավ ազգ են պրինցիպե, քան հայտականքը, այ որը որ սենց մենք ունենք է ժխ։ Հայտականքը սարսափելի է, հայտականքը։ Ասում են, ախր ի՞նչ կլինի, մենք ձեզ հետ ուզում ենք ապրենք, իմ աղջիկն ասում է, մենք ձեզ հետ չենք ուզում, դինչ-դինչ ասում են, ничего, научим. Չենք ուզում, չենք ուզում։ Այսօրվա դեպքերը այդտեղի գտնեն ձեր ստեղծագործությունների մեջ։ Պայման, ինչի մասն է խոսքը, ես անկեղծ պիտի խոստովանեմ, ճիշտն ասած ոչ մի բառ հլավոր չեմ տվել իմ համակարգչին, որովհետև ամեն րոպե ես երկու անգամ ինձ բերման են ենթարկել, դեռ ամառը մի անգամ էլ տարել են քնչական, հարցակննել են, չեմ էլ իմացել ինչի համար այդ ամեն ինչը, ես ճիշտն ասած ոչ թե վախենում եմ, որտեվ շատ նման օրինակներ, դուք հիշում եք որ ըստ ականքը, որ իր կոմպյուտերը գրկած պտտվում էր իրաբանում,
Հիշում եք այդ պատմությունը։ Հա, մեկ էլ մի պատմությունն էլ պիտի հիշեմ։ Ուրեմն Անձրևային էլ օր էր, սա գնացել էր, նախընտրական քարոզ էր, գնացել էր բանը, բիսետկայում նստել էր, մի այգու բանը, մի թաղամասում, շենքի առաջ, մի թոշակառու տարեց կին, զոնտիկով եկել, ինչ ես ստե նստել, գնաստեց, զոնտիկով սա գլխի դպ, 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 խոփում է, սեր ծիծաղին, հա, հեսա գնում եմ, հա, հեսա գնում եմ, հա, հեսա կոպիկ։ Ես ինչու չեմ ոչ մի բար գրում հենց համակարգչում ես պահին, որովհետև իմ բոլոր գործերը, ինչպես իմ ամուսինն էր ասում, ՀՀ ժողովրդական դերասան Կարեն Ջանիբեկյանը ասում էր, որ իմ բոլոր գործերը ապրած են, ես մատից ծծած գործեր չունեմ։ Եվ իմ բոլոր հերոսները անուններով են կոչվում, հենց իսկական անուններով։ Եվ ես նախ չեմ գրել զուտ նրա համար, որ ես ափսոսում եմ, որ իմ համակարգիչը հանկարծ մարդ է, էլի մարդ է, չգան տնից տանեն։ Բայց նաև ես մի բանի համար էլ եմ ափսոսում, ես պատերազմյան ես գժվում էի, ես խելագարում էի, Միչայլոց Յանդեքսին շնորհակալ եմ, որտեղ այդ փրկեցին, ղեկը կրծեցի, տնից դուրս եկա, մարդկանց հետ շփվեցի, ոնց որ չնգա էլի գժանոց։ Ես հացի խնդիր լուծելով համարում եմ, որ մի պատմական շատ կարևորագույն գործ, որովհետև ես սիրում եմ, երբ որ ես տառապանքի մեջից եմ ստեղծագործում, երբ որ տառապանքի մեջից է, դա շատ հզոր է, շատ և շատ ազնիվ, բոլորն են ասում, որ իմ ձեռագիրն ազնիվ է, որովհետև ես շատ մաքուր մարդ եմ, այո, իմ աղջիկս մեկ-մեկ ասում է, մի ասա, ես մաքուր մարդ եմ, ինչ մտածում, ես այսօր գալուց էլ չեմ իմացել, ինչ եմ խոսելու։ Եվ այդ տառապանքի մեջ շատ ազնվագույն մի կարևոր ստեղծագործություն էր ստեղծվելու, որը տեղի չունեցավ այս տեսակ կառավարություն ունենալու համար, չնայած իր ոտներին չի, որովհետև եթե մի կառավարություն, մի իշխանություն, հայ գրականություն, հայ բառը հանում է գրքից, նարեկացին հանում է, չգիտեմ, հետո մտցրեցին նարեկացին, դե թե ամուկից հետո մտցրեցին, բայց եթե մտքով անցնում է, այսօր մտցրեց աստված չանի, մի տեղից մի բան դուրս կգցի, բայց հայերենը դարձել են կամընտրական, նայեք, ահա, չէ, մի հատ երեխու Յանդեքս վարելուց մի հատ երեխայի դպրոցական ասացի, բալես քո գրականության գրքի վրա գրածա հայ գրականություն, ասաց ոչ, ասացի քո անգլերենի գրքի վրա գրածա English literature, պամոյմ ես անգլերեն վատ գիտեմ, իմ հիշողությամբ ոնց որ այդպես էր, ասաց հա, գրածա ռուսկի язык, ասաց հա, բա աչքը ձեր հանել էր հայ բառը, որ գրականություն եւ շատ շտապ արագ կամ լավ այն սերամոլական գրքեր դպրոցական այդ ժամերը, որ մտցրին, դա անելու։ Շարական դաստիարակություն, բարագիտություն էինք անցնում, կեսաբանությունից, բուսաբանությունից, հիմնականում կեսաբանությունից ու կենդանաբանությունից, որ անցնում էինք այն դասընթացներ, այն բազմացման, մի սենց ինչ-որ տերմինալոգիա մի քանի նախադասությամբ անց էինք կացնում, շթերթում գնում էինք, այսօր ամեն ինչի մասին նկարները մենակ որ տեսնում ես արդեն, Միչայլոց այդ դեպքերից հետո ես զզվում եմ, մարդը առանց սիրո չի կարող ապրել, մարդը սիրելով է բազմանում, ես արդեն այդ սիրելու, այդ նկարները տեսնում ես արդեն գարշում ես, տոյսի հասկանում եք, դա այնքան է խեղաթյուրում մարդուն, կարա ատելություն մտցնի, ոնց հայրեխեն դուրս գալիս, ոնց կա 10 տարեկան երեխեն այդ նկարների մեջ տեսնի, թե ոնց ասես մի ատելն այս սիրուն կրեսլո են դրել ու այսենց էլ այսենց խաղ ու պարով երեխեն ծնվում ան, բայց այնքան տհաճ այդ ամեն ինչ, ասես նույնիսկ ինքը բանա գծանկար է, ինչ որ բան էլ չի էլի, այսենց գծանկարային, բայց այնքան տհաճ, իմ տարիքի կնոջը, որ ամեն ինչ տեսել այս կյանքում, ինձ արդեն նող կանքը առաջացնում դեպի բնական, բանական, դեպի այդ զգացողությունը, ինձ արդեն շատ։ Եկեք հիշենք ուզանգ ուզանգը, ինչ եք զարմանում։
Ոտի մեն։ Այո, այո, հայտարակությունն է, սա հայտարակությունն է։ Այս ձև թշնամություն, այս ձև բրեժ խնդրություն, սեփական ազգի նկատմամբ, ես պարզապես, այսինքն չկներեք, սեփական ազգի նկատմամբ չի, չնայած ինքը հայ է, հաստատ հայ է։ Բայց լավ, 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 լավ։ Բայց ես գիտեք ինչ, լավ տեղը տեղին սնված։ Ես նախկիններից մենակ մի բանի համար եմ նեղացած։ Գրփել են, չրփել են, չկա տես բան։ Հաստատ չկա, թող ինքն էլ բերեր ուրիշներից, ու ինչ որ բան տանի, ոչ թե մեր հայրենիք չկորցնենք։ Այսօր հայ, այսօր այո, հայրենիք ունենալու եւ չունենալու հարցը, ոչ թե ստամոքսի, երեք մենորը մեկն ասում է, բանը, գյուղացու կովա տվել։ Այդ կովն է գյուղացուն, հա՞։ 5 տարով է գյուղացու տվել է իր ֆերմայի ամեն մեկին մի կով, որ պահեն, 5 տարի հետո պիտի բերեն իրան տեղտան։ Կամ էլ առնեն։ Yandex taksiyi նման են, որ սեփական մեքենաներով ասում են, բանանա հետո կբերես փողերն ինձ կտաս։ Թեկուզ մենք այդ ժողովուրդն ենք, ստամոքսի ժողովուրդ ենք, երկիր ենք կորցում։ Լավ, այսօր կամ էլ մարզից էս ինֆորմացիա է հասնում, եկեք դրա մասին էլ մի փոքր խոսենք, որ գյուղապետերով, բաներով ապահովում են։ Լավ, դուք չեք կամաչու։ Ո՞նց կարելի է։ Լավ, բան չունեմ ասելու, ձեր աթոռը սիրում եք, հասկացա, էդ էլ եմ հասկանում, ախպեր, բայց մի ձև ընտրեք, չգիտեմ, ես օրինակ գալու ժամանակ մտածում էի, հա ասեք ուղարկում ենք, բայց տարի ճանապարհին ասեք սաֆտոն, փչացավ, փախեք։ Լավ, թուրքը մտավ Հայաստան, էդ աթոռը մնալու է գյուղապետը։ Իհարկե չի մնալու, իհարկե չի մնալու, դուք այդքան կարճ խելք ունեք, չեմ հասկանում։ Ես չգիտեմ, կամ արցախցիներն ասում է գալիս, Արայիկը 20,000 փողատրի, որ արցախից գան։ Սա հայտարարություն, որ արցախցին է գալու, ոտը ես կոտրեմ։ Գիտեք, խի կոտրեմ, իմ են 44 օր մղկիտի համար, են երաբլուր երեխեքի համար, կոտրեմ ես ոտքը։ Եվ վերջում, եթե դեմ հանդիման հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, ինչ կասեք։ Այ Աստված։ Օ՜։ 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 Ես ոչինչ չեմ ասի։ Այս իմ օրերի մեջ, ինձ ճանաչողները իմ լրության մեջ, ինձ շատ են հաճախասում, ինձ հաճախասում են, որ քո լրությունը շատ բան ասում։ Ինձ ճանաչողները հասկացան իմ լրությունը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն է դրամատուրգ, դասախոս Գաննա Անթարանյանը։ Կհանդիպենք հաջորդ եթերին։